Առանց կանանց անհնար է պատկերացնել համաշխարհային գրականությունը։ Եվ եթե պոեզիայում նրանք հիմնականում մուսաներ են, որ թելադրում են զգացմունքներ եւ կարոտներ, ապա արձակում մասնավորապես վիպագրության մեջ նրանք յուրովի ընդհանրացնում են նաեւ իրենց ժամանակը։ Կնոջ ընկալումը եւ ըստ այդմ կերպավորումը ենթադրում է ժամանակի ամենահրատապ ու կարևոր խնդիրների ընդհանրացված արտարտում։ Ջեյն Էյրը, Մադամ Բովարին, Աննա Կարենինան, Նաստասիա Ֆիլիպովնան, Մարգարիտը, Ուրսուլան ու Ռոմեդեոս գեղեցկուհին վաղուց այնքան հրազատացած են ընթերցողին, որ թվում է ոչ թե գրական կերպարներ են, այլ իրական կանայք։ Իսկ որոնք են հայ գրականության, հայ արձակի նշանավոր կանայք, ինչով են նրանք առանձնանում եւ ինչով են սիրելի։ Այս հարցադրումների հենքով այսօր գրականագետ Հայկ Համբարձումյանի հետ զուգահեռ կընթերցենք հայ արձակը, փորձելով առանձնացնել նշանավոր կանանց։ Հայկ, ողջույն։ Բարև Արքայնիկ։ Առաջին հարցը երևի մի փոքր ճակատային լինի, որոնք են ըստ քեզ հայ արձակի 3 նշանավոր կանայք եւ ինչու։ Եթե նշանավոր ասելով հասկանում ենք հայտնի եւ սիրված, այսինքն այն ստեղծագործությունների հերոսները, որոնք դպրոցում են անցնում մարդիկ, իհարկե կարող ենք հիշել, եթե ներառենք նաեւ էպոսը, բանահյուսությունը, Սասնա Ծռեր էպոսի առաջին ճյուղի հերոսուհի Սովինարը, որով սկսվում է Սասնա ձյուծազումների տոհմը, եթե գրականությանը գանք, իհարկե կարող ենք հիշել Մուրացանի Գևորգ Մարզպետունի վեպի հերոսուհի Սահականուշին եւ ավելի ուշ իհարկե նաեւ Ահունին առանց Հրանտ Մաթեոսյանի Ահուն անունով հերոսուհու երևի թե դժվար է պատկերացնել հայ կնոջ կերպարը, որովհետև հաճախ ուսանողների հետ զրույցների ընթացքում, լայն այդպես շրջանակներում զրույցների ընթացքում, երբ ասում ենք հայ կնոջ կերպար, հիշում ենք օրինակ Ահունին եւ նաեւ իմ թված կերպարներին։ Ինչուի տրամաբանությունն էլ, հա, վերլուծենք, որովհետեւ երբ որ թվարկում էի համաշխարհային գրականության կերպարներ եւ խոսում էինք այդ նրանց ընդհանրացված լինելու մասին, ապա նրանք նշանավոր են նաև իրենց արարքներով, արտաբերած ինչ-որ արտահայտություններով, հա, կամ գործնեությամբ, մասնավորապես կամ եթե ասենք Մարկեսի 30 դիտարկենք, Ռոմեդեոս գեղեցկուհին համարյա չի խոսում, բայց նրա համբարձվելու այսպես տեսարանը նրան դարձրել է նշանավոր եւ հիշվող։ Իհարկե կնոջ կերպարները միշտ հանգեցվում են այդպես նախնադարի մայր աստվածուհու կերպարներին, տոհմի կրկինես դեպքում էլի սկզբնավորողի կերպարին, եթե հիշենք հետագայում օրինակ նույն Լևոն Խեչոյանի Խնկի ծառեր վիպակում էլ կարող ենք տեսնել նրանց տոհմն էլ է սկսվում կնոջով, այո, եւ քո նշած Մարկեսյան հերոսուհին էլ այդ տեսակ գործառույթներ ունի, այսինքն հանգեցվում է սկզբնավորման մայր աստվածուհու առատության, բերության, պտղաբերության անահիտ աստվածում մեզանում կարող ենք բայց մյուս հերոսների հետ կապված իհարկե տարբեր հատկանիշներ կան, որ կարող ենք առանձնացնել։ Ծովինարի դեպքում նրա խիզախությունը, քաջությունը, հիշենք հայտնի այդ խոսքը, որ առյուծը եկ լինի թե որց, ընդհանրապես Սասնա կին հերոսներին է կարծես թե սա բնորոշ, Արմաղանին, Քարսունճու դեղցուն ծամին, Ծովինարին իհարկե, Խանդութին Մյուս հերոսների դեպքում օրինակ Սահականուի նշած Սահականուշի դեպքում կարող ենք տեսնել այսպես հենց կանացի էություն, իր փոփոխականությամբ, կրքերով, հուսահատությամբ, սիրով, այսինքն մի քիչ նաև գուցե այսպես մեծամտությամբ կամ այլ ինչ որ հարակից այլ հատկանիշներով։ Եթե անդրադառնանք մեր արձակի այլ հերոսուհիներին, ինձ համար օրինակ Խորենացու բերած Տիգրան Աժդահական վանդավեպի Տիգրանում կարող ենք հիշել որպես առաքինի խիզախ եւ իմաստուն կին, հետագա գրականության մեջ էլ շատ այդպես տպավորիչ կերպարներ կան, նույն քո նշած Բակունցյան պատմվածքներում շատ ու շատ Զորապը, որը հայտնի է իր կանանց հոգեբանությունը նրբորեն ներկայացնելու վարպետությամբ եւ այդպես էլ նրա պատմվածքները, նովելները շատ սիրված են, Մաքրու Սրբուկը, այսինքն կանայք շատ կան, բայց ես մի հետաքրքիր հարցի վրա եմ ուզում ուշադրություն հրավիրել, ինչու համար սա նաև, որտեղ նշանավորությունը համաշխարհային իրականության մեջ եւ մեր իրականության մեջ ըստ էության տարբերվում է, հա, որտեղ եթե հիմա Աննա Կարենինային դիտարկենք, Տոլստոյի, նա ընդդիմացավ իր շրջապատի ըստ էության եւ գնաց իր ճանապարհով։ Ժամանակակից, հա, հայացներով եթե դիտարկենք, դա կնոջ իրավունքների ազատության համար նաև պայքարող կիներ շատ ողբերգակարգին, բայց տես, երբ որ մեր գրականության մեջ են ստեղծվել նման կանայք, նրանք ոչ այդքան սիրված են, ոչ այդքան նշանավոր է։ Հիշեմ իրենց, հա, օրինակ Ռաֆու Սալբի վեպի հերոսուհին, մարդ էր, որ ըմբոստացավ այդ դարավոր նահապետականության դեմ եւ փորձում էր լուսավորություն տարածել։ Այդ Բաշիկ Քյարթմանների դեմ ընդդիմացավ, չգիտեմ,
պարտադիր ինչ-որ կանոնների, անգամ ուսուցչական, հոգևոր բաների դեմ ընդդիմացավ, բայց նշանավոր կին չի ըստ էության, կամ վերցնենք Սրբույթ ու Սաբի հերոսուհուն Արաքսիային, հա, Արաքսիան կամ Վարժուին վեպից, որը էլի ըստ էության ֆեմինիստական հայացքների սկզբնավորողն է, հա, հայ մեր գրականության մեջ։ Դες ժամանակակից կանայք հատկապես պահանջում են նման իրավունքների բարձրաձայնում եւ արծարծում, բայց երբ որ թեման բարձրացվում է մեր գրականության մեջ, այդ կանաց այդքան էլ շատ մարդ չի ճանաչում։ Այստեղ պարադոքսը ո՞րն է սկես։ Ես հիշեցի Հովհաննես Գրիգորյանի հայտնի ու սիրված գեղարվեստական միջոցառում կանանց գաղութում բանաստեղծությունը, որտեղ նա հերոսը պատմում է, որ ինքը ելույթ է ունենում կանանց գաղութում լաչակավոր մարդասպանների, հանցագործների, այսինքն կանանց օրական կանանց մեջ եւ խոսում է, ասում է, անկախությունից, ազատությունից, բազմակուսակցականությունից, բայց ասում է, եւ վերջացրին խնդրեցին սիրային բանաստեղծություններ ընթերցել։ Հիմա թերևս հիշվում եւ սիրվում են այն հերոսները, որոնք իսկապես կանացի են, սիրային տառապանքի մեջ են, այս դեպքում օրինակ, չունեմ, Նարդոսի սպանված աղավնի վեպի հերոսուին կարող է այդպես հիշել Սառան։ Այսինքն այն հերոսները, որոնք նշանավոր են, որոնք իսկապես լայն հարության մեջ ընկալում են որպես կանացիություն խորհրդանշող, նաև սեր խորհրդանշող որոշակի սիրային տառապանք կա, որը մարդկանց իրենց հետ նույնացնելու հնարավորություն է տալիս, սա գուցե բացատրություն կարող է լինել, այսինքն կինը բոլոր հանգամանքներում լայն ընթերցողական շրջանակներում պետք է ընկալվի որպես կին իր ապրումներով սիրով տառապանքում, բայց ազատարար, կռվարար կան, իհարկե կան նաև սրան հակառակ, օրինակ Աղունի կերպարը էլի շատ հայտնի սիրված է, թեև իմ կարծիքով ոչ այնքան ճիշտ գնահատված կամ մեկնաբանված, որովհետև օրինակ Facebook-ում էլ Աղունի այդ Աշնանարևի կամ ծառերից հայտնի այդ խոսքը կա, որ խեղճ ես, այդ խեղճության դեմ կռիվը, թե ինքը ինչքան ուժեղ է, այդ տունը իր ուսերի վրա է ամբողջը եւ ֆիլմում էլ կա, թե ինչպես այդ ամբողջ մթերքը հավաքում է, որ տանի տղային եւ հարևանուին գալիս է, ասում է նրա ինչին է պետք էլի եւ այլն։ Բայց Աղունի կերպարը միշտ ընկալում է, որ Մաթեոսյանի խոսքը հենց Աղունի միջոցով է եւ Աղունը իհարկե Մաթեոսյանն էլ տարբեր առիթներով ասել է, որ իր մորը շատ նման է, բայց եթե նույն հարցազրույցներ եւ այլն կարդանք, կտեսնենք, որ Մաթեոսյանի համակրանքը այնքան էլ Աղունի կողմը չէ, նա սիրում է Սիմոնին, նա սիրում է Ալխոյին, այն խեղճություն, այո, Բեռնաձիուն է սիրում, որոնք ասում են կյանքի ջիռն է եւ իրենց ուսերի վրա տանում են դա։ Իսկ ամենասկզբում, երբ որ Աղունի կերպարին Մաթեոսյանը անդրադարձել է, գրել է Նանա իշխանուհու կամուրջը վիպակը վեպը, որը սկզբում չի հրատարակել, հետո շատ ավելի ուշ նրա մայից հետո հրատարակվեց իհարկե, այնտեղ նա ասում է, որ ես ստեղծում եմ կերպարներին, որոնք ուրիշ տեղից Թիֆլիսից կամ այլ գյուղերից գալիս են կռվարար եւ այլն եռանդուն եւ սկսում են քանդել ծմակուտի այդ աշխարհի ավանդական կարգերը։ Ինչ արեց նաև Աղունը։ Աղունը, հետագայում իհարկե Աղունի կերպարի մեջ այլ երանգներ են մտնում, այս կռիվը եւ այլն կա եւ հայ կանայք եւ ինձ ծանոթ կանայք էլ հաճախ երբ որ ուզում են իրենց դժվար կյանքը այդպես ներկայացնել, իրենց նույնացնում են Աղունի հետ, որովհետեւ նրանք են չեղած բանից եղած բան ստեղծում, ինչպես Աղունն է այդպես իրեն բնութագրում։ Բայց կրկին Մաթեոսյանի համակրանքը նրա կողմը չէ եւ այս կերպարը այլ շերտեր ունի, որոնք էլի բացման կարիք ունեն։ Այս կետի մեջ մի քիչ տեղավորվելով փորձեմ նաեւ միեցի հարց տալ։ Տես կանայք սիրում են, որ կանայք լինեն ուժեղ, նաև գրականության մեջ այդպես պատկերվեն, բայց օրինակ Շիրվանզադեի ստեղծագործության օրինակով մի էսի պարադոքս ցույց տամ։ Ինքը ունի պատվի համար դրամայի Մարգարիտին, հա, որը էլի ըմբոստացող, չգիտեմ, տարբերվող, անգամ իր պատվի համար ինքնասպան լինող կերպար է, բայց այդքան մեծ նշանավորություն չունի, որքան ասենք Շիրվանզադեի մյուս հերոսը, Սուսանը, հա, Նամուս վեպից, որը ըստ էության դժբախտ կին է, հնազանդ իր ճակատագրին, հլու հնազանդ այն ամեն ինչին, ինչ որ անում են իր հետ, հա, բայց սա է դառնում հանրահայտելի, այստեղ հայ կնոջ ընդհանրացած հոգեբանությունից պետք է բխեցնենք այս համակրանքը, թե այնուամենայնիվ հայ կինը ուզում է մի բան, բայց դժվարանում է դա տեսնել իրականության կամ գրականության մեջ։ Հայկին այդպես մեկ ընդհանուր հասկացություն չէ, այսինքն տարբեր մարդիկ մի փոքր ավելի ինտելեկտուալ կանայք եւ այլն, չգիտեմ, կարող են իրենց նույնացել եւ ենթադրում են, որ խորհրդային շրջանում հատկապես երբ որ պատվի համար եւ դրամա ֆիլմը կար, իրենց նույնացնում էին Մարգարիտի հետ մարդիկ, բայց Սուսանն էլ այլ տիպի կանանց կարող է ուրեմն գրավել եւ նրանք իրենց նույնացնեն այս հերոսուհու հետ, այս դեպքում սիրեն եւ ընդունեն այս տեսակ հերոսուհուն։ Այնպես որ նայած թե մենք մեզ ինչպես ենք ընկալում, այսինքն ես ասացի, որ հայ կինը իրեն մեծապես իմ տպավորությամբ ընկալում է որպես տառապած,
ամբողջ ընտանիքի ծանրությունը մշտապես իր ուսերին միայնակ կրող կերպար եւ այդպես է ներկայացնող եւ երեխաների համար անմոռաց ամեն ինչ անող, ինչպիսին ներկայանում է կամ ընկալվում է Հրանտ Մաթևոսյանի աղունը։ Այս տեսանկյունից իհարկե կարծես թե աղունը հենց այդ կերպարն է, որին հայ կանանց մեծ մասը իրեն կարող է նույնացնել։ Բայց ամեն դեպքում այդ պարադոքսի թեման շարունակելով, այստեղ նաև բակունցյան հերոսներին, հա, անդրադառնում։ Տեսեք, այդ նույն շրջանում ստեղծված էլի հրաշալի պատմվածքներ կան, չմոռանանք, որ դա անցումային շրջաններ մեր գրականության համար տեղեր ունեցել երկրի խորհրդայնացում եւ գրողները բնականաբար ձգտում էին նաեւ այդ կյանքի փոփոխությունները ցույց տալ եւ օրինակ Դերնիկ Դեմիրճյանը արձագանքեց Սաթոն պատմվածք ունի, որտեղ Սաթոնն իսկական է ուժեղ կնոջ կերպար է, էլի սովորական սպասուհուց հանկարծ դառնում է, չգիտեմ, առաջամարտիկ, կոմունիստ, սկսում է թելադրել, այստեղ եւ այլն եւ այլն։ Եվ դա պետպատվեր հերոսների նույն Բաքունցի մոդել կա, օրինակ այդ մտնաձորի չարքի հերոսուին։ Մտնաձորի չարքի Ասիան, հա։ Ինչու այս տիպը չդարձավ սիրելի եւ նշանավոր, բայց սիրելի եւ նշանավոր դարձան օրինակ դժբախտ ըստեյության իր այդ սեր այդպես էլ հոգում պահած խոնար աղջիկը իր դժբախտությամբ շատ գեղեցիկ Սոնան Միրհավից, հա, կամ նույն ալպիական մանուշակի անանուն գեղեցկուհին ըստ էության բառի եւ բուն եւ փոխաբերական իմաստով այդ ծեծված գեղեցկությունը։ Ինչու է որոշակի մազոխիզմ, հա, եթե թող ներվի ինձ այդ բառը չես տեսնում նշանավորության տեսանկյունից, էլի, երբ որ ձգտում ես այն մեկին լինել Սաթո կամ Ասիա, բայց այն ամենայնիվ համակրում ես Խոնարին, Սոնային եւ անանունին։ Գուցե որովհետեւ տիպական, տեսանք, ավելի տիպական են այս կերպարները, քան Ասիան կամ մյուսները, ավելի հոգեբանորեն համոզիչ են։ Այս իրականության մեջ կնոջ դերին եւ նշանակությանը համենայն դեպս ընթերցող կանանց կամ տղամարդկանց պատկերացումներին։ Ասիաները, այո, նոր իրականության ինչ որ նշաններ էին, որոնք գալիս էին ակտիվ, բան, բայց նրանք քիչ էին եւ նրանք ընդհանրացնող չէին, հատկապես այդ գյուղական միջավայրում չէին կարող այդ ասիաները անընդհատ լինեին եւ ընդհակառակը ավելի շատ գերակշռում էին խեղճ հերոսուհիները։ Հետո այստեղ ուրիշ խնդիր էլ կա, որ պատերազմական շրջանում ուրիշ կերպարներ եկան, նույն Հրանտ Մաթևոսյանի արձակում կարող են տեսնել այնց առաջին կարծես թե վերադարձ պատմվածքի հերոսուի Էման եւ էլի կերպարներ նույն աղունը, որոնք իրենց ուսերին իսկապես կրում էին այդ ամբողջ գյուղի պատերազմի թիկունքում գտնվելու այդ ամբողջ ծանրությունը, երբ որ գյուղում տղամարդ չկար, այդ բոլոր աշխատանքները կանայք էին անում եւ ասացինք ուրեմն Մաթևոսյանի մասին, Մաթևոսյանը մի առիթով կանանց մասին խոսելիս ասում է, որ այդ կանանց պետք է հուշարձան կանգնեցվի, որոնք իսկապես կարողացան պատերազմը հաղթահարել եւ սերունդ մեզ մեծացնել, հենց թիկունքում գտնվող կանանց, որոնք այսպես նվիրված աշխատել են եւ էլի, եթե տեսնենք, բայց պատերազմական շրջանում էլ, եթե շարունակենք Մաթևոսյանի արձակի թեման, օրինակ մի կերպար է ստեղծել, որը տախը վեպում կա, ությունը, օրիորդ ությունը, այդպես մի կերպար կա, այսպես մի քիչ շատ կոլորիտային, բան, որը բռնակալ է դառնում գյուղում հենց պատերազմական շրջանում, ես նրան օրինակ անվանում էի բան, շրջազգեստով Ստալին։ Այսինքն այդ տեսակ կերպարել է ստեղծել, ընդհանրապես էլի թերևս բայց չեն դառնում նշանավոր, երբ որ մեր խոսքի բայց ներկայացնում են այդ իրականությունը, եթե անդրադառնանք մի քիչ իրականության, ինչ կերպարներ են իրականության մեջ եղել եւ ինչ կերպարներ կան գրականության մեջ, եւ այդ գրականության մեջ բավականորեն բազմազան կարող ենք տեսնել։ Օրինակ նույն էլի եթե Արևմտաև հիպագրությանը անդրադառնանք Զորապի նովելներին, էլի տարբեր դավաճան կնոջ կերպար կա։ Այդ ֆենոմենն ուզում եմ անդրադառնանք, այդպես երբ որ էլի սկզբում իշտակատեսաններին վերադառնամ, նույն Մադամ Բովարին Էման դավաճանեց եւ այլն, Աննա Կարինյանն էլ չասեմ, Նաստասիա Ֆիլիպովնան այնպես չի որ շատ համակրելի կին է, թեպետ իշխան Միշկինի պատկերացումները նրա գեղեցկության եւ կարողությունների մտավոր շատ բան են։ Այսինքն սրանք միանշանակ ընկալվող կանայք չեն, անգամ անում են զարտուղի բաներ, հա, բայց արյուտես մեր գրականության մեջ, մեր արձակի այն հերոսները, որոնք անում են զարտուղի քայլեր, ոչ սիրվում են, ոչ էլ նշանավոր են։ Օրինակ երբ որ Զորապին հիշեցիր, կա այն հայտնի Վասիլիկը, հա, Զաբուղոն նորավեպից, որը ընդհանրացնում է կնոջ հոգեբանության եւ իր ժամանակին բնորոշ եւս մի շատ կարեւոր շերտ։ Ինչու՞ չի դառնում նշանավոր, կամ եթե էլի արևմտայի գրականության վրա գնանք, կա, ասենք Լևոն Շանթի Հաննան, հա, Կայսր դրամայից
Կին, որը երջանիկ է ստեյության, որտեղ գտել է երջանկության բանաձևը, կին, որը իշխում է ուժեղ հզոր կին, որ անգամ Օհան Գուրգենին այդ հզոր մարդուն ոնց են ասում, ստիպում է խոնարհվել իր արչև։ Այս հարցն է ինձ տանջում, արդյոք մեր ժամանակը, մեր ապրած, մեր ժողովրդի ժամանակը կանայք չեն գնացել նման բաների հետևից։ Ինքնաճանաչման խնդիր կա, թե մտածել են, որ դա նման կանայք այնուամենայնիվ մեր իրականությանը ոչ բնորոշ են, ոչ էլ կլինեն։ Չգիտեմ, գուցե դասագրքային այսպես բազմացման ծիրաժավորման խնդիր կա, որ այն կանայք, որոնք հատկապես պատմավեպերի հերոսուհիները, պատմական դրամաների հերոսուհիները, որոնք անznազոհ են, պատմական ինչ-որ իրադարձությունների մասնակից են եւ պատրաստ են ուրեմն ինչ-որ զոհաբերությունների գնալ, նրանք ավելի են հիշվել եւ տարածվել եւ զուտ կանացի էությամբ նաեւ մեղքեր եւ սխալներ գործող կանայք այդպես չեն տարածվել։ Չեմ կարող ասել, դա պետք է հասկանալ այդ նշանավոր ասելով դու իրապես ինչ ես հասկանում։ Այլ խնդիր է, որ որքանով են այս կանայք, այս հերոսուհիները իրապես արտացոլում մեր ազգային բնավորության առանձնահատկությունները, թե ուղղակի արձագանքում են համաշխարհային գրականության կանանց կերպարների հետ կապված ինչ-որ մոտիվների, ինչ-որ մոտիվների ժանրով թելադրված արտահայտություն, ինչպես օրինակ պատմավեպերում բաղական սխեմատիկ կերպարներ կարող են տեսնել, օրինակ Ռշտունյաց Օրիորդ Աշխենը, էլի Դավիթ Բեկում էլ ունենք, Թամարը եւ էլի հերոսուհիներ կարող ենք մեր պատմավեպերում գտնել, բայց որքանով են սրանք իրապես արտացոլում հայ կնոջ կերպարը, որքանով են գրողները ճիշտ գտել եւ ներկայացնել այդ կնոջը կոնկրետ գոնե այդ ժամանակի մեջ։ Ինձ համար օրինակ ամենաճշգրիտը կամ մոտը իրականությանը Մաթեոսյանական հերոսուհիներն են։ Այո, Մաթեոսյանական հերոսուհիներն են, որոնք կարծես սխեմաներից դուրս են, բայց 19-րդ դարի, 20-րդ դարասկզբի պոլսահայ, պոլսյան իրականության համար կարծում եմ, որ նաև զորապյան հերոսուհիները շատ այդպես ռեալիստական են, շատ այդպես նուրբ գծերով ներկայացված, կրկին այլ է խնդիրը, արդյոք ընթերցող հայ կինը ուզում է այս կնոջը ընկալել որպես հայ կնոջ որոշակի գոնե շրջանակների ընդհանրական կերպար, թե դա բացառություն է։ Լավ, այդպեսի մի հարց է։ Իհարկե չէ, եթե բացասական կերպար է, գուցե դա բացառություն համարվի եւ նաեւ չընթարացվի, չտարածվի, չսիրվի։ Տես Թումայանը ունի Մեհրի վերնագրով պոեմ, որը գրեթե նույն ժամանակահատվածում է լույս տեսել, ինչ նաեւ իր հանրայդ գործերը Մարոն եւ Անուշը։ Մարոյի եւ Անուշի ճակատագիրը գիտես, եւ գրական եւ բոլոր առումներով ինչ ընթացք ունեցավ եւ կարելի է նրանց համարել նշանավորներ, իհարկե ոչ հայ արձակես դեպքում պոեմի, բայց հարցի իմաստը հետեւյալն է։ Մեհրին հզոր վրեժխնդիր կին էր եւ ես ասեմ քեզ նաեւ որ առաջի տարբերակները, որ ստեղծվեցին Անուշի, Մարոյի եւ Մեհրի, ըստ էության նաեւ գրական վարպետության տարբերություն չկար։ Նույն արժեքի պոեմներ են ըստ էության։ Հիմա այստեղ արդյոք գրողական վարպետությունը կարող է նաև մեղավոր լինել, ճակերտավոր այդ կանանց հանրայնության նշանավորության համար։ Ինչ եմ ասում, որտեղ անդադ ասում ես աղուն է, ես էլ որ խոսեմ անդադ կասեմ աղունը, չես կարծում որ ոչ այնքան աղունն է հզոր ու նշանավոր, որքան Մաթեոսյանն է հանճարեղ։ Իհարկե ամեն դեպքում գրականության արարիչը գրողն է եւ անկախ նրանից դա ռեալիստական է, այսպես ասած, իրականությանը մոտ է կամ մեզ իրականն են թվում եւ համոզիչ են թվում, հենց այդ թվալը մեզ հաղորդում է հեղինակ իր վարպետությամբ։ Մեզ կարող է համոզել, որ ամենաանիրական բանն էլ իրական է։ Գուցե աղունը ընդհանրապես չի եղել, մորն էլ նման չի եղել, բայց ամենայն դեպս կարողանում է կամ Թումանյանի դեպքում մենք համոզվում ենք, որ գյուղական միջավայրում Անուշի պես հերոսուհին կամ Մարոյի պես հերոսուհին ապրելու հնարավորություն չունի ուղղակի, ինչպես Գիքորը չէր կարող ապրել այնտեղ, չէ՞, մեզ համոզում է սա։ Սա է խնդիրը։ Իհարկե գրողական վարպետության հարց կա, ազգային գրականության թե ավանդներին ինչ-որ ձևով հետևելու, գուցե թե իրականությանը ճանաչելու եւ նաեւ նոր կերպարներ ստեղծելու։ Իրականության մեջ այդ կերպարները կան, ես չգիտեմ, եթե եղել են 20-րդ դարում, ասենք, պատերազմական շրջանում ությունի պես կերպար եղել է, մարդը ստեղծել է եւ մյուս նաեւ քարոզչական որոշակի խնդիրներ կային իհարկե սովետական շրջանում աշխատավորուհի, հերոսուհի, այս տեսակ կերպարներ ստեղծելու որոշակի գաղափարներ կային, թելադրված այդպես գաղափարախոսության պահանջներին համապատասխան ըստ այդմ ստեղծում էին այդ տեսակ կերպարներ։ Պատմավեպը իր խնդիրները լուծում այս տեսակ կրկին քարոզիչ, նվիրված, անznազող կերպարներ էին ստեղծվում։ Այնպես որ հիմա մենք ժամանակակից գրականության մեջ խնդիր ունենք, գուցե իրապես այսօր հասկանալու հայ կինով է իրեն ինչ խնդիրներ են, եւ նաեւ կարող ենք ընդհանրական կերպար ստեղծել։ Ասենք շատ ստեղծվում է հատկապես կին հեղինակների կողմից այդպես պայքարող ֆեմինիստ կնոջ կերպարներ են գուցե ստեղծվում։ Մեկ մասը անուն էլ չունի, ասեմ։
Այ ես ուզում եի գայինք դրան ժամանակակից գրականության, հա, արտարծումներին, ընդհանրապես կարելի է գլոբալ նույնիսկ խնդիր դնել, արդյոք ոչ միայն կանանց առումով, այլ ընդհանրապես կան այսօրվա հայ արձակում 91-ից հետո ստեղծված հայ արձակում նշանավոր հերոսներ, որ հիշեն իրենց, չգիտեմ, Միշկինի պես, Աուրելիանո Բուենդիայի պես։ Կար ժամանակ է անցել, այդպեսի համատության բաներ ես ընտրում։ Չէ, բայց կուզենամ սաղմերը գոնե տեսնել, էլի, դրա մեջ, որտեվ եթե վերանանք անգամ այդ նշանավոր հասկացությունից եւ փորձենք այսպես գրական տիպերի, հա, Արսեն Տերտերյանի բառով ասած հանրագիտարան ստեղծել, ինչպես նա Շիրվանզադեի դեպքում, մենք այո կվերցնենք եւ մեր իսկապես հարուստ գրականությունից կառանձնացնենք շատ կերպարներ, դրանց տիպերը եւ ընդհանրացված կներկայացնենք։ Ժամանակակից գրականությունը թվում է թե մեծ հնարավորություն ունի այդ առումով եւ կին գրողներն են շատ նշեցիր եւ արձակում կին արձակագիրների ներկայությունը արդեն երևում է որ կարեւոր են։ Ինչու չեն ստեղծվում կերպարներ նշանավոր։ Կարծում եմ որ ստեղծվում են, ուղղակի իրականության վրա դրանց ազդեցությունը մեծ չէ, որովհետև այդ կերպարները դեռևս դասագրքերի միջոցով չեն տարածվում, չեն ներկայացվում։ Դասագիր կամարում ես կարևոր պայման նշանավոր։ Ուրիշ խնդիր էլ կա, որ տղամարդ հեղինակները կարծես թե ավելի լավ ստեղծում են տղամարդկանց կերպարներ, եթե վերցնենք նույն արձակի Գուրգեն Խանջյանի արձակ, այսինքն կանայք այդպես չգիտեմ, այդպես շատ հյութեղ, հիշվող կերպարներ կարծես թե չկան։ Ամենայն դեպս ես էլ հիմա որ անդրադառնում եմ, թեև հետաքրքիր կերպարներ կան, օրինակ Խանջյանի, չգիտեմ, նստի ագնացքը վեպում այնտեղ կան, մյուս վեպերում էլ, բայց հիմնականում էլի նմանատիպ կերպարներ են, մի քիչ այսպես խենթավուն, տարօրինակ, ազատասեր, ու այս տեսակ կերպարներ են կարծես թե խանջյանական հերոսները։ Ու չէ հիշվող ըստ էության, հա։ Դե հիմա ես վստահ եմ որ հիշելու համար ճիք ես թափելու նաև հիշողական։ Կին հերոսները, կին գրողները ստեղծում են, չգիտեմ, Դիանա Համբարձումյանի ստեղծագործությունները, Սուսաննա Հարությունյանի, չեն քիշի հիմա մի հերոսի, չէ՞, այդպես որ հիշվող լինի եւ ուզենաս դա փոխանցել մյուսին պատմել այդ մասին։ Ամենավերջին հասարակացած լինի, ինչքան աղուն ունի։ Դե դեռ ժամանակ է պետք ամեն ինչի համար, իհարկե դեռ ժամանակ շատ քիչ է անցել, իհարկե ամենավերջին հիշող կերպարը կարող ենք հիշել Աննա Դավթյանի Խաննա վեպի համանուն հերոսուհուն հավակնում է դառնալ նշանավոր։ Չեմ կարող ասել, հավակնում գուցե հավակնում է եւ հեղինակ ուզում է որպեսի նշանավոր դառնա, բայց որքանով քո հայ իրականությունը կընդունի, որ այդ տեսակ կանայք կան իր մեջ, այսինքն ամենակարևորը հենց խնդիրը դա է, մենք ինչպիսին ենք մեզ համարում, ոչ թե ինչպիսին ենք մենք, այլ ինչպիսին ենք մեզ համարում եւ եթե տեսնում ենք այդ տեսակ ոչ միանշանակ գնահատելի, ոչ հերոսական եւ ընդհակառակը գուցե նաեւ, չգիտեմ, անբարոյական, թեթևաբարո եւ այլն կնոջ կկարողանանք մենք նույնացնել նրան, թե մենք կձգտենք մեզ նույնացնել միայն ծովինարի հետ, տառապանքի տեսանկյունից եւ ինչ որ կռվարության տեսանկյունից աղունի հետ եւ կամ չեմ ռուզանի հետ, աշխենի հետ, այսինքն են հերոսները, որ միանշանակ դրական հայրենասեր լավ հերոսներ են։ Այստեղ գլխավոր հարցն է։ Մենք ուզում ենք մեզ նույնացնել, մենք կամ հետաքրիր ընդհանրացում է եւ այս հետաքրիր ընդհանրացմամբ էլ այսօր ավարտենք եւ դա էլի մղենք մեր հերոստատողներին դարձնել մեկնակետային, շարունակեն զուգահեռ եւ ոչ զուգահեռ ընթերցել մեր արձակը եւ նախկինում գրված եւ այսօր ստեղծվող, որպեսզի եւ գտնեն նշանավոր կանանց եւ դարձնեն մի շարք հերոսների ապագայում նշանավոր։ Շարունակենք սիրել եւ գնահատել մեր կանանց, շարունակենք նրանց մեջ բացահայտել նոր գույներ, երանգներ եւ դրանից նաեւ մեր գրականությունը կշահի իհարկե եւ անկասկած իրականությունը, եթե մենք մեր կանանց, հատկապես տղամարդ հեղինակները շատ կաղապարային, այդպես միագից ենք ներկայացնում, մեր կանայք էլ այդ բաները իրենք ճնշված կլինեն հաստատ, ընթերցողներն էլ իրենց չեն գտնի այդտեղ, այնպես որ շատ ավելի լավ ճանաչենք մեր կանանց եւ սիրենք։